Հայաստանի զբոսաշրջության ոլորտի զգալի աճին զուգահեռ Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանը պատրաստվում է ընդլայնման։ Օդանավակայանի օպերատոր Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերությունը հայտարարել է առաջիկա 10 տարում 500 միլիոն դոլար ներդրմամբ օդանավակայանի տարածքը զգալիորեն ընդլայնելու մասին, նպատակ ունենալով բավարարել ուղևորահոսքի կտրուկ աճը։ Ինչպես տեղեկացրել է ընկերության գլխավոր տնօրեն Մարսելո Վենդեն, վերջին 2 տարում Հայաստանի օդանավակայաններում ուղևորների թիվը գերազանցել է բոլոր կանխատեսումները, հասնելով տարեկան ավելի քան 5.5 միլիոնի, թեպետ տերմինալը նախատեսված է ընդամենը 3-ից 4 միլիոն ուղևորի համար։ Այժմ ապագա աճին համապատասխանելու համար մենք նախատեսում ենք 500 միլիոն դոլարի ներդրմամբ կրկնապատկել օդանավակայանի չափերը։ Նստեցման դարպասների թիվը 6-ից կդառնա 16, ժամանման սրահները, անձնագրային և մաքսային գոտիները կավելանան ավելի քան 2 անգամ։ Կավելացնենք ժամանակակից սպասասրահներ, կընդլայնենք ավտոկայանատեղին և կբարելավենք հասարակական տրանսպորտի հասանելիությունը, մանրամասնել է Մարսելո Վենդեն։